Բարի երեկո, օր լրատվական ծրագրի հիմնական թողարկման գլխավոր թեմաներն են։ Հակառակորդի ոչ մի տեղաշարժ չի վրիպում պաշտպանության բանակի տեսադաշտից։ Նախագահ Բակո Սահակյանը երեկ այցելել է Հանրապետության հարավային և հարավ-արևելյան սահմանագծի մի շարք հատվածներ, տեղում ծանոթացել զինվորների ծառայության ընթացքին և տիրող իրավիճակին։ Արցախի Հանրապետության նախագահի նստավայրում այսօր տեղի ունեցել Արցախի պետական համալսարանի մի խումբ դասախոսների պետական պարգևներով պարգևատրման և բուհ գերազանցությամբ ավարտած ուսանողներին դիպլոմների և պարգևների հանձնման հանդիսավոր արարողությունը։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունում կայացել են հերթական խորհրդակցություններ Արցախի և Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունների միջև։ Հերթական բնակարանի շնորհարարությունն ավարտել են Քաշաթաղի շրջանի Միրիկ գյուղում, այն բազմազավակ Մեստրոպյան ընտանիքի համար է կառուցված ամերիկահայ բարերար Ջերի Թրփանջյանի միջոցներով։ Նախագահ Բակո Սահակյանը երեկ այցելել է Հանրապետության հարավային և հարավ-արևելյան սահմանագծի մի շարք հատվածներ, որտեղում ծանոթացել զինվորների ծառայության ընթացքին և տիրող իրավիճակին, տվել համապատասխան հանձնարարականներ դրված խնդիրների լուծման ուղղությամբ։ Նախագահին ուղեկցում էին պաշտպանության նախարար Լևոն Նացականյանը, պաշտոնատար Այլան Զինգ։ Հերթական շրջայցն առաջնագծում Արցախի Հանրապետության նախագահը կատարում է հարավային և հարավ-արևելյան սահմանագծի հատվածներում։ Նորամուծություններ կան, որոնք ավելի կամրապնդեն մեր անվտանգությունն ու պաշտպանությունը։ Հսկայական աշխատանքներ տարվել է ու պարբերաբար տարվում է, թարմացվում է ու իրավիճակը շուշուտ է փոխվում ու ամեն իրավիճակ փոխվելու ժամանակ էդի հակառակորդի ինչ ձևի իրան դրսևորում է, դրան հակառակ ու արդեն եզրակացություններ ես անում և պատրաստվում ես դրան և մտածում ես ավելի հեռում, որ հաջորդ քայլին էլ կարող է ինքը մի ուրիշ ձև կազմակերպի և համապատասխան կարգով, թե ինժիներական առումով, թե զենքի առումով համալրվածությունը լավ է ու շատ օգտակար է ներկա պայս վերջերս, որ ամբողջ երկայնքով առաջնագծի համալրվել է ջերմատեսիլ գիշերային և ցերեկային սարքերով, որոնք որ հակառակորդի խորքը մինչև 10 կիլոմետր խորությամբ ցույց է տալի։ Եվ ցանկացած շարժ մեր կոմից նախորոք ֆիքսվում է և արդեն նախապատրաստում է և հաջորդ քայլը իմանալու հարցում մեզ շատ օգնում է։ 2016 թվականի ապրիլից հետո առաջնագծում կատարված հսկայածավալ կահավորման ինժեներամնաշինական աշխատանքներին Բակո Սահակյանը տեղում է ծանոթացել։ Ներդրված նորագույն տեխնոլոգիաների մասին էլ Արցախի նախագահին պատմել են հերթապահություն իրականացնող տղաները։ Հակառակորդի ոչ մի տեղաշարժ չի վրիպում պաշտպանության բանակի տեսադաշտից։ Գերազանցում նկատման մասին հակառակորդի բոլոր տեղաշարժերը եւ զեկուցում գումարտակի հրամանատար։ Այսօր օրինակ որը շարժվել է, ճիշտ այդպես։ Ապրիլյան պատերազմը ստիպել է նոր ռազմավարություն ու մարտավարություն որդեգրել, քանի որ հակառակորդի մարտավարության ձևերի փոփոխմանը զուգահեռ անհրաժեշտություն է առաջանում պաշտպանական համակարգերում ևս կատարել փոփոխություններ, գործընթացը հաջողությամբ շարունակվում է։ Հակառակորդը միշտ սադրանքների է դիմում, գիշերային ժամերին հիմնականում միշտ փորձում է խապստալ տարբեր կրակոցներով, ձայներով, հիմնականում դիպուկարներ են աշխատում այս շրջանում։ Այդ տեսակա, խոշոր տրամաչապից ներկապայիս ես հատվածում զենքի տեսակ ինչ-որ չի աշխատում հակառակորդի կոմից, հիմնականում ամենա խոշոր տրամաչապը ես մոտակա 3-4 օրվա ընթացքում եղել է իրանց խոշոր տրամաչապի իսցիգլար դիպուկա արը։ Պաշտպանության բանակ, ինչպես միշտ, իզորու է պատվով կատարել իր առջև դրված մարտական խնդիրը, իսկ հակառակորդի Արցախի հետ ուժի դիրքերից խոսելու բոլոր փորձերը դատապարտված են ձախողման, դիրքապահները դրանում ավելի քան վստահ են։ Դե չեմ մտածել ես պատերազմ կեղնի, բայց ես իմացումը շատ բարդարի էլի։ Սաղսե գրենք, որ մենք ավելի լավ գիտելիքներ ունենք ու պատրաստենք հանգստ հակառակորդը։ Ոգին միշտ մարտական վիճակում է գտնվում, միշտ պատրաստ ենք մարտի և տարբեր իրավիճակների ձելնելով գործում ենք համապատասխան վերադասի երանգի։ Միշտ պատրաստ ենք ու խնդիր չեմ տեսնում, թե հակառակորդի քանակական, թե զենքի որակական առումով։
Լավատեսության ու համոզմունքի հիմքերն ավելի քան կայուն են։ Մի քանի ամիս է, ինչ առաջնագծի այս հատվածում իր ծառայությունն է կազմակերպում Գոռը։ Շուտով կլրանա ծառայության 5 տարին։ Ուսման թե ծառայողական պարտականությունների առումով իր ղեկավարը ստորաբաժանումները մշտապես առանձնացել են կազմակերպվածությամբ։ Իմ կոնկրետ իմականության դասակը գնացել է մրցումների, մրցումներում գրավել է առաջին տեղ, միջազգային հարաբերությունները սաղի հետ ընտիր են, իր այդ հումորով, կատակով, սաղանկերասեր են, աշխատասեր են։ Ինչա որ մի քիչ ժամանակավոր դասակում են, բայց իրանց կազմակերպվածությունը ինքնույնությունը արդեն գերգերազանց է երևում։ Ձերք սեղմում նրանց հետ, ում կյանքի մի մասն անցնում է այստեղ տնից հեռու ու տան անվտանգությունն ապահովելու նպատակով։ Բարձրաստիճան զինվորականների ուղեկցությամբ նախագահ զինվորների ծառայության ընթացքին ու տիրող իրավիճակին ծանոթացել են նաև անմիջական միջավայրում։ Արցախի գերագույն գլխավոր հրամանատարը լսում է զինվորականներին, քննարկում յուրաքանչյուր մանրունք, որը երկրի զինվորի ծառայությունն ավելի հարմարավետ ու արդյունավետ կդարձնի։ Խնամված տարածք, մակրությունից չողացող սրբիչ ու բուրումնավետ ծաղիկներ և մատուր, որտեղից ճառագում է հավատը, առաջին հայացքից ստացված տպավորությունը կարող է խապուսիկ լինել գտնվելու վայրի առումով, սակայն սահմանագոտու այս հատվածում քեզ դիմավորող կոկիկ, խրոխտու շպտերը զինվորականն առանց խոսքի քեզ համոզում է, սա Արցախի սահմանն է, որտեղ կանգնած են երկրի անվտանգության երաշխավորները։ Ավելի շատ նվիրվածությունը հայրենիքին, դե գիտակցում ենք, որ մենք ծառայում ենք մեր ծնողների խաղաղ կյանքի համար, որպեսզի նրանք խաղաղ կյանք ունենան։ Ստորաբաժանումների ղեկավարների հետ մեկ այլ հանդիպում շփման գծի մեկ այլ ուղղությունում է քննարկված հարցերը բազմաթիվ էին ուշադրության առանցքում կրկին զինծառայողների սոցիալ-կենցաղային պայմանների բարելավման ու ծառայության կազմակերպման առնչվող հարցերն էին։ Վակո Սահակյանը համապատասխան հանձնարարականներ է տվել դրված խնդիրների լուծման ուղղությամբ։ Քննարկվել են հարցեր, որ բխումա ծառայության շահից, մեր հրամանատարը լսում է մեզ ու լսելով հանդերձ այդ խնդիրներին լուծում ատարվում։ Ասենք ինքը միշտ է մտահոգված է մեր հարցերով։ Ապրիլյան պատերազմից անմիջապես հետո առաջնագծի ուժեղացման հետ կապված աշխատանքները մեկնարկել են նոր թափով։ Աշխատանքներն առայսօր շարունակվում են թե ինժեներական կառույցների վրա, թե տղաների մարտական հերթապահության և կապի խնդիրները լուծելու նպատակով։ Սամվել Բալայան, Մերժան Հայրապետյան, օր։ Արցախի Հանրապետության նախագահի նիստավայրում այսօր տեղի ունեցել Արցախի պետական համալսարանի մի խումբ դասախոսների պետական պարգևներով, պարգևատրման և բուհ գերազանցությամբ ավարտած ուսանողներին դիպլոմների և պարգևների հանձման հանդիսավոր արարողությունը։ Իր ելույթում նախագահ Սահակյանն ընդգծել է, որ Արցախում առանձնատուկ ուշադրություն է դարձվում կրթության ու գիտության ոլորտներին, հավելելով, որ խելացի ու ժամանակակից երիտասարդներ դասի արակելը մեր պետության կերխնդիրներից է, որի լուծման ուղղությամբ իրականացվում են բազմաթիվ ծրագրեր, և այդ աշխատանքը կրելու է շարունակական բնույթ։ Միջոցառմանը մասնակցում էին ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը, պաշտոնատար այլ անձինք։ Արդեն բարի ավանդույթի ուժով ուսումնական տարվա ավարտին Արցախի մայրբուհը գերազանցությամբ ավարտած ուսանողները կարմիր դիպլոմը ստանում են Հանրապետության նախագահի ձեռքից։ Ուսանողների հաջողությունները դասախոսների աշխատանքի արդյունք է։ Արցախի պետական համալսարանի դասախոսներ, բնագիտական ֆակուլտետի դեկան, քիմիական գիտությունների թեկնածու պրոֆեսոր Վոլոդիա Միրզոյանն ու տնտեսագիտության ֆակուլտետի դեկան, տնտեսական գիտությունների թեկնածու դոցենտ Ռուզանա Մանգասարյանը պարգևատրվում են վաճագամ բարեպաշտ մեդալով։ Մենք հպարտանալու շատ բան ունենք, ապրում ենք մի երկրամասում, որտեղ ամեն օր հերոսապատումի նոր էջեր են գրվում, մեզ են ժառանգում սահմաններին կանգնած մեր քաջ զինվորների սխրագործությունները, թշնամու դեմ ծառացած նրանց առասպելական շունչը, հզոր կանքը, և այդ քաջ զինվորների շարքերում են նաև մեր ուսանողները։ Օգտվելով առիթից շնորհավորում եմ նաև մեր ուսանող շրջանավարտներին, ցանկանալով նորանոր հաջողություններ մասնագիտական բարձունքներում և ամենուր, ուզում եմ իմանալ, որ դուք եք մեր այս ճգնախ երկրի լիրավ և հանդուրժող ծառան։ Գիտամանկավարժական բեղմնավոր գործնեության համար մանկավարժական գիտությունների թեկնածու դոցենտ Էլեոնորա Հայրապետյանին էլ շնորվել է Հանրապետության վաստակավոր մանկավարժի կոչում։ Большая честь сегодня получить из ваших рук эту награду. Մեծ պատիվ է ինձ համար այս կոչումը կրելը։ 89 թվականից սկսած, երբ ոտք դրեցի իմ հայրենի հողի վրա, մի հրաշք կատարվեց։ Այս հողը այնքան թանկ դարձավ ինձ համար։ Ինտելեկտուալ Արցախը ողջ հայության ձեռբերումն է, ու դրա մասնակիցը լինելը մեծ պատիվ է ինձ համար։ Այս ուսումնական տարում Արցախի պետական համալսարանը 61 գերազանցիկ է թողարկել, 60 աղջիկ ու 1 տղա։ Նրանք կարմիր դիպլոմ ու դյուրակիր համակարգիչ են ստանում երկրի նախագահի ձեռքից։ Անթակույց սպարտությամբ եմ լցված, որովհետև բարձրագույն կրթության մասին ավարտական փաստաթուղթս ստանում եմ Արցախի նախագահի ձեռքից։
Խորի երախտիքի խոսքեր եմ հղում Արցախի պետական համալսարանի ղեկավարությանը, պրոֆեսոր Ադասախոսական կազմին, մեզ ազգային արժեքներ և մասնագիտական գիտելիքներ փոխանցելու համար, որով հիրավի ճիշտ ապրելու սկզբունքներ ենք ամրագրել։ Ես կփորձեմ անել ամեն ինչ հանուն մեր նորանկախ երկրի վաղվահզոր ու բարգավաճ հեռանկարի այն տեսլականին, որին ես եմ հավատում, որ նորվագծել եմ իմ մասնագիտական ապագայի համայնապատկերում։ Ես հավատում եմ իմ երկրի ստեղծագործ ու արարող ապագային, փառք արարչին, փառք սահմանում կանգնած հայ զինվորին և փառք Արցախ աշխարհին։ Մեզանից յուրաքանչյուրն այսօր պատրաստ է իր գիտելիքով զինվորագրվելու Արցախին, լինելու նրա երկյալ մարտիկը։ Ձեր ձեռքի, թեև թիկունքի մենք կառաջանանք, և մեր ընթացքն այլևս անկասելի է, որովհետև սրով գիրն ենք վահանում, գրով սուրն անհաղ դարձնում։ Այս վկայագիրը լինելու է մեր կյանքի կարմիր արևը, որն իր լույսով պիտի միայն պայծառ օրեր պարգևի մեր երկրին ու նրա գալիքին։ Այս ամենը նրանց ոգևորելու, հաջողությունների հասնելու ձգտումը խրախուսելու նպատակով է։ Խոստանում են ստացած գիտելիքները կիրառել ի նպաստ մեր երկրի բարգավաճման, լինել արժանի քաղաքացիներ։ Ուսումնառության տարիներին մեզ համար ուղղորդող են եղել ինչպես մեր դասախոսների օրինակ նպատգամները, այնպես էլ մեր երկրի յուրաքանչյուր քաղաքացու արժանապատիվ վարքը։ Անցյալ ապրիլին Արցախցին օրինակելի դասով հանդիսացավ ամբողջ աշխարհին։ Մեզանից յուրաքանչյուրը սահմանապահ դարձանք մեր երկրում, և այսօր էլ մենք միասին շարունակում ենք մեր երթը։ Մեր ձեռբերածի համար մենք շնորհակալ ենք մեզ ուսուցանողներին, և այսօր այս խաղաղորն ունենալու համար երախտապարտ ենք հայ զինվորին։ Որատյալ կրթությունը մեր ժողովրդի կյանքում միշտ էլ եղել է ջերական նպատակ։ Հասարակության մտավոր ներուժն այն գրավականն է, որն ապահովում է ինչպես պետության հզորությունը, այնպես էլ քաղաքացու բարեկեցությունը։ Մենք թևակոխել ենք մի նոր դարաշրջան, երբ օր-օրի փոխվող համաշխարային մարտահրավերներին կարող ենք դիմագրավել միայն արդիական գիտելիքներով։ Գիտելիքը միշտ էլ մեր ժողովրդի համար մեծ արժեք է եղել և շարունակում է մնալ այդպիսին, անկախ հանգամանքներից և հնարավորություններից։ Եվ պատահական չէ, որ Արցախի Հանրապետության կառավարությունը իր ամենամյա զարգացման ծրագրերով որդեգրել է կրթության խրախուսման ուղին։ Սա իր առաքելություն է համարում նաև Արցախի մայր բուհը, իր տված գիտելիքներով նպաստելով Արցախի տնտեսության առաջանցիկ զարգացմանը։ Ես վստահ եմ, որ նոր պատրաստված և լավ պատրաստված մասնագետները նոր լիցք են հաղորդելու մեր երկրի զարգացման մեծ գործին, իսկ կրթության շարունակականությունը պետք է դառնա շրջանավարտների ինքնահաստատման հիմնակարն և առաջընթացի կարևոր խթանը։ Շնորհակալական խոսքի հասցեատերերը դասախոսներն են, նրանք, ովքեր ուսումնառության 4 տարիների ուղեկիցն ու առաջնորդողն են եղել։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել պրոֆեսոր Ադասախոսական ողջ անձնակազմին։ Այս տարիների ընթացքում մեզ հետ երկար ու դժվարին ճանապարհ անցնելու, բոլոր իրավիճակներում մեր կողքին լինելու, մեզ թեև ու թիկունք կանգնելու համար։ Հավաստիացնում եմ, որ նրանց գործադրած ջանքերն ու մեզանում կատարած ներդրումները զուր չեն անցնի, քանզի մեր ողջ կյանքում կնվիրվենք մեր ընտրած մասնագիտությանը, կկատարելագործենք մեր մասնագիտական կարողությունները, միշտ բարձր վահելով մայր բուհի պատիվն ու կուտակած գիտելիքներն օգտագործելով ի նպաստ հայրենիքի։ Ուսանողների ուսումնառության 4 տարիները համընկել են Մանուշ Մինասյանի ռեկտորության հետ։ 4 տարի առաջ են ստանձնել այդ պատասխանատու պաշտոնը։ Ձգտումը մեկն էր՝ բարձրացնել Հանրապետության թիվ 1 բուհի կրթական մակարդակը, ստեղծել բարվոք պայմաններ որակյալ գիտելիքներ ապահովելու համար։ Ես չեմ կարող այսօր հպարտանալ, որ մեզ հաջողվել է ձևավորել ակադեմիական և բարոյական իդեալական համակարգ, բայց ուզում եմ վստահեցնել, որ այս ուղղությամբ ամենօրյա աշխատանքներ տարվում են։ Նաև ուզում եմ վստահեցնել, որ մենք հավատարիմ ենք աշխատաշուկայի պահանջներին համաժեք կադրերի պատրաստման, կրթության որակի շարունակական բարելավման և Արցախին արժանավայել և հայրենասեր քաղաքացի դասիրակելու մեր առաքելությանը։ Արցախում առանձնատուկ ուշադրություն է դարձվում կրթության ու գիտության ոլորտին։ Խելացի ու ժամանակակից երիտասարդներ դասյարակելը մեր պետության գերխնդիրներից է, որի լուսման ուղղությամբ իրականացվում են բազմաթիվ ծրագրեր։ Այդ աշխատանքը կրելու է շարունակական բնույթ, իր ելույթում ընդգծել է նախագահ Սահակյանը։ Ուրախ եմ, որ այսօր առիթ ունեմ հանդիպել ձեզ հետ և անձամբ շնորհավորել ձեր կյանքի ճանապարհին գրանցած
այս նշանակալի հաջողությամբ Արցախի մայր բուհը գերազանցությամբ ավարտելու կապակցությամբ։ Արդեն ձևավորված բարի ավանդույթի համաձայն այսօր դուք հանդիսավոր պայմաններում ստացաք գերազանցության դիպլոմներ։ Դա իսկապես կարևոր ձեռքբերում է, որին դուք հասել եք զարգացնելով ձեր ունակությունները, հասել եք կրտնաջան աշխատանքի, գիտելիքի հանդեպ մեծ սիրո և այնպիսի որակների շնորհիվ, ինչպիսիք են պատասխանատվության բարձր զգացումը, համառությունը, նպատակասլացությունը։ Վստահ եղեք, ձեր ստացած կրթությունը կօգնի ձեզ դառնալ լավ մասնագետներ, զբաղվել սիրած աշխատանքով և արժարի ներդրում ունենալ ձեզ շրջապատող իրականության մեջ։ Ես ցանկանում եմ, որ ձեր հաջողությունները լինեն շարունակական, որ ապագայում էլ դուք կարողանաք հարթարացնել ձեզ, լինի դա աշխատանքային գործունեության մեջ, թե հարինիքը պաշտպանելիս և ընդհանրապես կյանքում պատվով ու արժանապատվությամբ կատարեք ցանկացած առաջադրանք։ Մենք հպարտությամբ ենք նշում, որ ունենք արժանի երիտասարդ սերունդ, համարձակ ու խիզախ, կիրթ ու զարգացած տղաներ ու աղջիկներ, ովքեր իրենց ծնողների պես պատրաստ են անել ամեն ինչ հայրենի երկրի ու հարազատ ժողովրդի պաշտպանության ու բարգավաճման համար։ Ուզենայի հատուկ երախտագիտության խոսքեր հղել ձեր դասախոսներին։ Նրանցից ոմանք ներկա են այս դահլիճում։ Ես ավելի քան վստահ եմ, որ նրանք արել են հնարավորը, որպեսզի դուք դառնաք լավ մասնագետներ։ Դա դժվարին, բայց և պատվաբեր աշխատանք է, կարողանալ դաստիարակել և արժանի կրթություն տալ մատաղ սերնդին։ Շնորհակալություն ձեզ, արգելի դասախոսներ, ձեր կատարած աշխատանքի, ձեր պարտքին ու կոչմանը հավատարին լինելու համար։ Արցախում առանձնահատուկ ուշադրություն է դարձվում կրթության ու գիտության ոլորտներին։ Խելացի ու ժամանակակից երիտասարդներ դաստիարակելը մեր պետության գերխնդիրներից է, որի լուծման ու ուղղությամբ իրականացում են բազմաթիվ ծրագրեր, և այդ աշխատանքը լինելու է շարունակական։ Սիրելի շրջանավարտներ, մեկ անգամ ևս ջերմորեն շնորհավորում եմ ձեզ, ձեր ծնողներին ու դասախոսներին, բոլոր նրանց, ովքեր ջանք ու եռան չեն խնայել ձեր կայացման ու զարգացման համար։ Մաղթում եմ խաղաղություն, քաջարողություն, նոր հաղթանակներ ու ձեռքբերումներ։ Թող իրականանան ձեր բոլոր նպատակները, կյանքի կոչվեն ձեր ամենահավակնոտ ծրագրերը։ Հաջողություն ու ամենայն բարի։ Հանդիսավոր ընդունելության մասնակիցները նախագահից բարի լուր ստացան։ Բարերար Ջենի Թրփանջյանը ստանձնել է Արցախի մայր բուհի բարեկարգման ֆինանսավորումը։ Գերազանցիկ ուսանողները միայն ուրախ են իրենց փոխարինողների համար, իսկ նրանք մեծ կյանք ուղևորվեն նաև ֆինանսական հիմքով։ Երկրի նախագահի կարգադրությամբ բոլոր 61 գերազանցիկները 100 հազարական դրամ կստանան։ Մարինե Մկրչյան, Արտավազ Գրիգորյան, Մերուժան Հայրապետյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։ Ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը շնորհավորել է Հարավային Օսիայի խորհրդարանի նորընտիր նախագահ Պյոտր Գասիևին, նամակում մասնավորապես ասված է. Հարգարժան պարոն Գասի և Արցախի Հանրապետության ազգային ժողովի և անձամբ իմ անունից շնորհավորում եմ ձեզ Հարավային Օսիայի Հանրապետության խորհրդարանի նախագահի պաշտոնում ընդրվելու կապակցությամբ։ Համոզված եմ, որ ձեր գործունեությունը այդ բարձր պետական պաշտոնում կնպաստի Հարավային Օսիայի Հանրապետությունում ժողովրդավարության և օրենսդրական դաշտի առաջընթաց զարգացմանը, Հարավային Օսիայի Հանրապետության և Արցախի Հանրապետության ժողովրդների միջև բարեկամական հարաբերությունների պահպանմանն ու ամրապնդմանը։ Հայաստան հունիսի 10-ին ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահների այցի ընթացքում նախատեսում են ստակեցնել իրավիճակը Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության գոտում։ Այդ մասին չփազրույցի ժամանակ հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Ավելի վաղ ձերբերված պայմանավորվածության համաձայն հունիսի 10-ին ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահները կլինեն Հայաստանում, որտեղ նրանք հանդիպում կունենան երկրի նախագահի արտաքին գործերի նախարարի և պաշտպանության նախարարի հետ։ Նրանք մտադիր են հստակեցնել հակամարտության գոտում իրավիճակը, նախատեսվում է հակամարտության կարգավորման ակտուալ հարցերի քննարկում, այդ թվում հաշվի առնելով ապրիլի վերջին Մոսկվայում Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի արտգործնախարարների հանդիպումը, ասել է Զախարովան։ Նա հավելել է, որ նախատեսվում է համանախագահների այց Լեռնային Ղարաբաղ, իսկ մեկ շաբաթ անց Բաքու։ Տարածաշրջան այցի արդյունքներով հրապարակվելու է համապատասխան հայտարարություն։
Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի տեղակալ Շավարժ Քոչարյանն այսօր կառավարության նիստից հետո լրագրողների հետ զրույցում նշեց, որ միջնորդներից սպասելիքն այն է, որ Վիեննայի և Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունները կյանքի կոչվեն։ Պատահական չէ, որ Վիեննայում ձևավորվեց այն մոտեցումը, որ մինչև կողմերի միջև չձևավորվի վստահության մթնոլորտ, անհնարին է բանակցային գործընթացում խոսել առաջընթացի մասին։ Այդ վստահության մթնոլորտի բաղկացուցիչ մասը անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայմանը հենց նա է, որ չկրակեն, սա դրանք ներչլնեն և դրա արդյունքը ժողովուրդը պետք է տեսնի։ Ըստ էության, Վիեննան և Սանկտ Պետերբուրգը դա են պահանջում, ասել է Շավարժ Քոչարյանը։ Երեք Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունում կայացել են հերթական խորհրդակցություններ Արցախի և Հայաստանի արտաքին քաղաքական գիրատեսչությունների միջև։ Արցախյան կողմի պատվիրակությունը ղեկավարում էր արտաքին գործերի նախարարի տեղակալ Արմինե Ալեքսանյանը։ Հայաստանի Հանրապետության կողմից խորհրդակցություններին մասնակցել են արտաքին գործերի նախարարի տեղակալ Աշոտ Հովակիմյան և համապատասխան ստորաբաժանումների ներկայացուցիչներ։ Խորհրդակցությունների ընթացքում քննարկվել են միջազգային կազմակերպությունների շրջանակներում համաձայնեցված քաղաքականության իրականացման առնչվող խնդիրներ։ Անդրադարձ է կատարվել նաև երկու գերատեսչությունների միջև համագործակցությանը վերաբերող մի շարք հարցեր։ Հայաստան համայնքական հիմնադրամը շարունակում է աջակցել ծնելիության խթանման պետական ծրագրին։ Հերթական բնակարանի շնարարությունն ավարտել են Քաշաթաղի շրջանի Միրիկ գյուղում։ Այն բազմազավակ Մեսրոպյան ընտանիքի համար է կառուցված ամերիկահայ բարերար Ջերի Թրփանջյանի միջոցներով։ Հիմնադրամի Արցախի գրասենյակի ղեկավարը նորակառույց տան բանալին հանձնել է Մեսրոպյաններին։ Մեսրոպյանները Միրիկ գյուղում հաստատվել են 21 տարի առաջ։ Գյուղի առաջին բնակիչների գերդաստանը հիմա շատ ավելի մեծ է։ Որդին Գրիշա Մեսրոպյանը 6 երեխաների հայր է։ Բազմազավակ ընտանիքի համար Հայաստան համահայկական հիմնադրամի խողովակներով կառուցվել է բնակարան։ Մի միջանցքեր, երկու սենյակեր, դե ամեն ինչ էլ երկու սենյակի մեջ էր քնել արթնանալը, ուտելը լրի մի երկու սենյակի մեջ է, դե երեխաները շատ են, արդեն անհնան են։ Մեծ են, էլ չի ստացվում։ Իսկ ստեղ ամեն մեկն իր սենյակը կունենա ամենաառաջինը, սովորելու համար պայմանները լավա, լուսավոր սենյակները կարևորը։ Նորակառույցի բանալին ընտանիքին հանձնել է հիմնադրամի Արցախի գրասենյակի ղեկավարը։ Բնակարանի հարմարություններին ծանոթանում են փոքրիկները՝ Աստղիկ, Արևիկ, Ժաննա, Վիկտորիա, Հրաչ և Աչե։ Ավակը գնահատում է նորակառույցի պայմանները, լավ պահել ու պահպանել է պետք ասում է։ Ընդարձակ է հատուկ բազմանդամ ընտանիքի համար 94 քառակուսի մետր բնակ մակերեսով։ Նայել եմ մեր բնակարանը, հավանել եմ շատ, շատ շնորհակալ եմ մեր բարերարից, շատ ուրախ եմ, որ եկել ենք նոր բնակարան։ Մեր բնակարանը շատ տարբերվում նոր բնակարանը հնից։ Հինում նոր հարմարանքները շատ քիչ էին, իսկ նորում ամեն հարմարանք կա։ Ես շատ ուրախ եմ, որ տեղափոխվել ենք այստեղ, ուրախ եմ, որ ունենք նման բնակարան։ Իրար շատ ենք սիրում, իրար շատ ենք օգնում ու չենք նեղվում, որ շատ ենք, մեզ օգնում են շատ, ինչ մեր բարերարները, մենք շատ ուրախ ենք դրա համար։ Լավ, որ շատ ենք։ Բազմազավակ ընտանիքի համար նախատեսված բնակարանը կառուցվել է ամերիկահայ Ջերի Թրփանջյանի միջոցներով։ Այն 4 սենյականոց է, 3 ննջասենյակ, 1 հյուրասենյակ, խոհանոց ու կոմունալ հարմարություններ։ Բարերարին Մեսրոպյանները ծանոթ չեն, բայց երախտապարտ այսպիսի նվերի համար, այսքանից հետո միայն ուզում են հանդիպել բարերարին և ծանոթանալ։ Մենք այնքան շնորհակալ ենք, այնքան որ ճանաչենք, միգուցե ցանկանանք հանդիպենք, ավելի լավ շնորհակալությունը հայտնենք այդպիսի բարի մարդկանց։ Ինչպես էլ այսպես աշխատեիմ, ինչ էլ ստեղծեիմ, երբեք այս իմ աշխատանքով չէիմ կարող ստեղծել այսպիսի բնակարան և այսպիսի կահույք և ամեն ինչ, չէիմ կարող, չէիմ հասցնի։ Հիմա երեխաներն էլ փաստորեն են մեծ են, չգիտես երեխաներին թե հասցնես, թե ովի մի բան։ Թող երկրին խաղաղություն լինի, թող մեր երիտասարդներն ունենան այդ բազմանդամ ընտանիքը և մեր բարերարը այնքան առողջ ու ձիք մնա, որ կարողանա նրանց էլ սատար լինի, նրանց էլ օգտակար լինի։ Բնակարանը կառուցել է Բալիկյանի Արմեն շինարարական ընկերությունը, ծրագրի արժեքը 23 միլիոն 600 հազար դրամ է։ Հայաստան համահայկական հիմնադրամը բազմազավակ ընտանիքներին բնակարանները տրամադրում է ամբողջությամբ կահավորված։ Նարեկ Սահակյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։ Այսքանը օր լրատվականն ավարտեց իր աշխատանքը, բարի գիշեր։ SBS
Կենցաղային քիմիայի ոլորտում առաջատար աշխարհի հռչակ ապրանքանիշերի ներկայացուցիչն Արցախում։ Ընկերությունն ընդլայնում է իր ներկայությունը շուկայում։ Նոր անուններ, հայտնի արտադրողներ՝ Colgate, Dosia, Vanish, Palmolive եւ այլն։ Գործում են հայաստանյան մեծածախ գները։ Այս ամենը SBS-ի մեծածախ հռիֆրի կենտրոնում, նախկին RTS-ի տարածքում, անվճար առաքում ամբողջ Արցախում։ Շրջանների հռիֆրի կետերի հարմարավետության համար հեկիմյան 4 հաստեյուն բացվել է նոր մասնաճյուղ։ Շահավետ գնումների ամփոփող հրճատար SBS ձեր օջախի լավագույն ընկեր։ Հանրապետության տարածքում կդիտվի փոփոխական անպամացություն առանց ստեղումների եղանակ, վարկյանում 3-ից 8 մետր արագությամբ հարավարևմտյան քամի։ Օդի ջերմաստիճանը՝ գիշերը 17-ից 21, ցերեկը 27-ից 32 աստիճան տաքություն։